Ողջույն, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հաղորդումն է։ Այսօր մեզ համար պատրաստելու է հաղորդավար, լրագրող, դերասան Դավիթ Գրիգորյանը։ Ուշադիր հետևեք մեր հաղորդման ընթացքին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիք քաղցած սպասում են հաղորդում։ Շնորհակալություն, որ համաձայնել եք մեզ ընդունել։ Կարելի է։ Իհարկե։ Համեցեք։ Թակոցից զգացիք, որ մի տեսակ ներվ կար, քաղցած ենք։ Հա, իրականում։ Գնանք դեպի խոհանոց։ Լավ, նշանակ, խնդրեմ։ Գնացինք։ Ես կփակեմ դուռը։ Բարև ձեզ։ Եկեք գնանք խոհանոց։ Հարց ցակեց, հա գնանք խոհանոց նոր։ Հա, գնանք խոհանոց նոր հարց ցակի։ Ո՞վ է կարում ձեր վերնաշապիկները, որ նույն Մեր վերնաշապիկները ոչ ոք չի կարող։ Սթայլի մեջ է լինում։ Մենք պարզապես նույն վերնաշապիկներն ենք գնել տարբեր ժամանակներում, սա մտածված չի եղել պատահականությունը։ Իսկ ինչու եք որոշել կադրում այսպեսին լինեք։ Սա ինչ որ կանացի բան է, եթե ինչ մի րոպե։ Սա ինչ որ կանացի բան է։ Իսկ նոր եք ամուսնացել եւ ձևերի մեջ ենք։ Հա, կա այդպեսի բան։ Չէ, ձևերի մեջ։ Թե դեռ չեք էլ ամուսնացել։ Եթե ԶԱԿՍ-ում գրանցված ստորագրությունը ԿԿԳ-ով հաստատված ստորագրությունը ամուսնությունը, ապա այո։ Ինչով ԿԿԳ-ով։ Քաղաքացիական կապության ակտերի գրանցում։ Շվատը հնչում ԿԿԳ։ Լավ, ինչու՞ հեչ չես ուզում ամուսնանաս, էլի ԿԿԳ-ից է։ Բրակի նման է, չէ՞, բրակ։ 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 Լավ, դիտ մի կավել լավներ։ Կապչունի, կապչունի, դե ամեն ինչ ես կարծում եմ միայն գլխավոր դերում պետք է լինի սերը եւ համերաշխությունը։ Եվ ասում են կինը լավ կին է, երբ որ լավ ընկեր է դառնում։ Միանշանակ, անկասկած։ Դավիթ, քո կինը լավ ընկեր դարձավ։ Այ միջալուս չհարցրեցի թույլատրություն քո, թե ձեր։ Ինչպես ձեզ հետ շփվեմ։ Իհարկե քո, որովհետև ես դեռ կյանքումս այն մակարդակին չեմ հասել, որ ստիպեմ այլոց ինձ հետ խոսել քո։ Ինչու։ Այ երբ որ քեզ կհրավիրեմ մի հիանալի կինո մրցանակաբաշխության, որտեղ ինձ կշնորհեն օրինակ տարվա լավագույն սցենարիստի մրցանակը, կասեմ Սուրջան, դուքով բարևի, հետո կանցնենք դուի խմելուց։ Շատ լավ։ Դավիթ, Միչայելոց, քո կենսագրությունը շատ բազմաժանր է եւ շատ այսպես փոփոխական, կյանքում ինչի հետ ասես հանդիպել ես։ Մի փոքր բացահայտի քեզ մեր հեռուստադիտողի համար, եթե կարելի է։ Եթե ոչ, ես բացահայտեմ։ Ես կարող եմ այդ բարդ պարտականությունը քեզ էլ թողնել, բայց եթե դու ցանկանում ես ուզում։ Ես շատ մանրամասներ չգիտեմ, գիտեմ, որ թատերական ինստիտուտ առհասարակ եթե մասնագիտական գործունեություն, այսինքն մասնագիտական կողմնորոշման հետ կապված ասեմ, ի սկզբանե ես երաժշտությամբ էի զբաղվում, 7 տարեկանից սաքսոֆոն եմ նվագել։ Սպենզենի ամբողջ։ Ստրած երկել ես, որովհետև բավականին հաճելի տեմբր ունես ձայնի։ Չէ, չեմ երկել, սաքսոֆոն եմ նվագել։ Փորձիր։ Մի գեղեցիկ օր միգուցե փորձեմ, չի բացառվում, բայց 15 տարեկանում փոփոխություն տեղի ունեցավ կյանքումս, մի հիանալի հաղորդում կար, որը պատանեկան հաղորդում էր, տարածաշրջանային պատանեկան հաղորդում էր ու մրցույթով անցա։ Տեսախցիկը, առաջին տեսախցիկը, որ ես իմ կյանքում տեսել եմ, հենց այդ հաղորդման շրջանակներում է եղել ու այդ ժամանակ կյանքս որոշակիորեն փոխվեց դեպի մեդիա ոլորտը, որովհետև 15 տարեկան երեխայի համար դա մեծ բացահայտում է տեսնել։ Ինստված չէին սпасում ես նա, է։ Չէին սпасում, իրականում մանկուց նայել եմ, այնպես չի, որ չեմ նայել, եւ սա ինչ որտեղ ինձ համար գիտես պատավորեցնում, որովհետև մանկությանս հաղորդումը այժմ գտնվում է մեստանը։ Բայց այնպես չի, որ մենք 50 տարեկան ենք։ Հա, հասկանում եմ, բայց այնպես էլ չի, որ ես 60 տարեկան ենք։ Մենք էլ ենք շատ վաղ սկսել, չէին սպասում ու զբաղվել 12 տարեկանից։ Շանակիր։ Հա, ու դրանից հետո արդեն մեծան շատ ավելի ձգեց ու ընդունվեցի Թատրոնով կինոյի պետական ինստիտուտ, բայց ոչ դերասանական բաժին, այլ պրոդյուսերական բաժին, որովհետև կարող էի համատեղել մշակույթը եւ մեդիան։ Միշալես պրոդյուսերական դաշտում թատրոնը այսօր շատ մեծ անդունդ ունի եւ խնդիր, հետո շարունակի կվերադառնանք այդ հարցին։ Հա։ Փորձեցի համատեղել մշակույթը եւ մեդիան միասին, հետո գնացի բանակ։
այդ 15 տարեկանից սկսած ես անդադար լրագրությամբ եմ զբաղվել, որովհետև արտերկրում վերապատրաստվել եմ, եկել եմ Հայաստան եւ այստեղ արդեն Բանակից հետո ինչ-տեղ եմ ցա, ուր վերադարձա։ Բանակից հետո շարունակեցի կրթությունս եւ բուն լրագրողական գործունեությամբ զբաղվեցի, հաղորդավարական պրակտիկա եւ լրագրությամբ հիմնականում, որովհետև ինչ հաղորդավ, ինչ մեկնաբան, եթե դու լրագրող չես, որովհետև այն մեկնաբանը, որ պարզապես տեքստ է ասում, իրավունք չունի կադրում գտնվելու, այսինքն այստեղ ես կարմրեցի եւ դրա համար ես կադրում չեմ։ Ես կրթություն չունեմ լրագրողի, բայց ես լրատվական դաշտի մասին եմ խոսում եւ ոչ բնավ ժամանցային ոլորտի հաղորդումների, որտեղ ժամանցային հաղորդումը մերը սուր քաղաքական հաղորդումն է։ Այո, քաղաքական, հասարակական, մշակութային եւ այլն եւ այլն, եւ ինչը ամենակարևորը, նեղանձնական։ Այո, դրանից հետո տարաբնույթ գործունեությամբ հետո ընդունվեցի Երևանի պետական համալսարանի հանրային կապերի ֆակուլտետ, մագիստրատուրա, ու մեկնեցի Գերմանիա։ Երկարս պատմում, ինչ ճարակ, հետո մեկնեցի Գերմանիա, մի տարի մնացի այնտեղ եվրոպական ծրագրով, որ քաղաքում Գերմանիա, Հալեում։ Շատ լավ, հետո Հալե, որը Լայպցիգի, այո, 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 շատերը։ Մի խոսքով, կարճամետրաժ ֆիլմեր էինք նկարում, վերադարձա Հայաստան, այդ ընթացքում այո, ամուսնության առաջարկություն արեցի Փարիզում կնոջս նոր տարվա գիշերը, այնուհետև վերադարձա։ Մի րոպե, դուք ինչ եք անում Փարիզում։ Գնացել էի նոր տարին դիմավորելու։ Ապագա ամուսնուն նոր տարին դիմավորելու։ Չէ, պայմանավորված էի գնացել, թե դու պայմանավորված գնացել էինք, բայց անսպասելի էր ամուսնության առաջարկը։ Այո, շատ անսպասելի։ Ինչպիսին եղավ այդ առաջարկը, Էյֆելի ամենաբարձր հարկում։ Ոչ, ամենաբարձր հարկում չէր, որովհետև նոր տարվա գիշերը անվտանգությունի ձեռնով ոչ մեկին թույլ չէին տալիս Էյֆելը բարձրանալ, դեկտեմբերի 31-ը։ Քամի էր ցուրտ էր, ես էլ գլաններից մի քիչ թույլ եմ։ Ինչևից է, դեկտեմբերի 31-ին ուղիղ ժամը 12-ին, այսինքն նոր տարվա 0 ժամին ես ամուսնության առաջարկություն արեցի։ Շաքարվեցի մարոշակին։ Եվ դու չհամաձայնեցիր։ Չէ, ես այդ ժամանակ անհասկանալի ճիշտ ասած գոռում էի, այդ վիդեոն տարածվեց բոլոր սոցցանցերով, շատ անսպասելի էր, ինչ խոսք, ու իհարկե շատ Եվ նա ևս մեկ անգամ հարցրեց, բայց ես համաձայնվել եմ, այսինքն ես մի անգամից առաջարկություն արեցի, ասացի դու իմ կինն ես դառնում, առանց հարցնելու ցանկանում ես կինն ես դառնալ։ Իրոպե։ Ինչներ զարգանում։ Առաջին ում տեղեկացրեցիր, կարելի է թե ոչ ծնողներին, ընկերուհին, քոլեգին։ Հետո պաստարցիա որ պաստորին ծնողները։ Հայ աղջիկը մենակ չի կարող որոշել այդ հարցը, պետք է մայրիկի հետ խորհրդակցի, քույրիկի հետ։ Ճիշտ է, հանրային քննարկումներ պետք է աբականու ներկայությամբ տեղի ունենան, կառավարությունը պետք է հաստատի։ Ինքդ որոշում կայացրեցիր։ Այո, ի տարբերություն բոլոր հայ ընտանիքների, մեր ընտանիքները շատ դեմոկրատ ընտանիքներ են, բնականաբար, բայց ինչը զարմանալի է շատ, իմ ընտանիքը ինձնից ավելի շատ էր տեղեկացված, թե երբեն ինձ առաջարկություն անելու։ Ինչ է դարձի։ Իսկ այն ժամանակ դուք պատրաստել գիտեիք, թե ոչ։ Փոքրինչ, փոքրինչ, բայց ինձ թվում է հիմա շատ ավելի հմուտ եմ։ Ինչ եք այսօր պատրաստելու մեզ համար։ Ես վստահ եմ միասին եք դինելու խոհանոցում։ Որովհետև նույնատիպ խանութային հագուստ եք հագել։ Այո, ես գոգնոցներն էլ կարծում եմ միանման կհագնենք մենք։ Մարուն, խնդրում եմ ներկայացրա, թե ինչ ես պատրաստվում այսօր պատրաստել եւ ինչպես եմ ես քեզ օգնելու այդ հարցում։ Լավ, կպատրաստենք իմ շատ սիրած ճաշատեսակ, չէ, բայց ուտեսներից մեկը։ Ինչ վատ է ճաշացիր իմ շատ սիրելի ամուսնու ամենասիրելի կերակրատեսակը։ Ինչ շատ էգոիստաբար։ Ինչ իմը շատ է ձեր։ Իհարկե Դավիթն էլ է շատ հավանում, պատրաստելու ենք հավը լավաշի վրա։ Ահա։ Եվ պատրաստելու ենք բրոկոլիով շատ համեղ սալատ, առողջ հարար։ Ահա։ Հատուկ նախատեսված քեզ համար։ Այո, շնորհակալություն, այո, որովհետև ես առանձնապես ես խուսափում եմ հավից, այսինքն եթե դա տնական հավ է եւ գյուղից է գնված, այո, կփորձեմ, բայց այնպես փորձում եմ խուսափել հավից, ձեզ էլ խորհուրդ չեմ տալիս, աղցանի համար շնորհակալություն, մենք պետք է գնումներ կատարենք, կարծում եմ, թե ունենք սառնանում հավ եւ բրոկոլի։ Ոչ, մենք պետք է գնումներ կատարենք։ Ես առաջարկում եմ մեկնել Նորզով սուպերմարկետ եւ այնտեղից գնումներ կատարել, բայց մինչեւ մեկնելը մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ ձեր հաղորդումը եթեր գնալուց մեկ շաբաթ անց կարող են դիտել chainspasum.am կայքում եւ ոչ միայն ձեր հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Շատ լավ։ Ֆիքսեցիք։ Մենք հա մնում է հեռուստադիտողը ֆիքսի։ Հեռուստադիտողը ֆիքսում է։ Գնանք գնումների։ Գնացինք Նորզով։ Նորզով գնացինք։
Ինչ շատ եք խոսում կարդում։ Իսկ placement-ի համար փող չստալու ինձ նոր զովքի։ Իհարկե։ Դե փոխանցում եմ։ Տիվասա։ Հենց իմի ասա։ Բանը է, պրոդյուսերական ջիղ ունի մոտը, ստիպում է, որ դու ասենք placement-ով զբաղվես եթերում։ Բայց ինչու ոչ։ Բա դուք ձեր սիրո պատմությունը սաղ հանրապետությունը պատմեց։ Բայց դա placement չի, ես դրա վրա գումար չեմ արտադրում։ Մի րոպե հասկանամ, ծնկի եկել էր թե ես հասկան, հա։ Այո, մենք անգամ հետո նկարել ենք այս միզանսցենը ոնց է եղել։ Ծունկն է գնել։ Լսի, հոնի արաղ էի խմած ալավերդուց ուղարկած ու ես հիմա սատկեմ միզանսցենը չէ էլի որտեղ։ Իջավ ծնկի ձերքդ բռնեց, հա, ասես։ Ճիշտ ասած ես սպասում եմ թե ինքը երբ պիտի շամպայնը բացի ու ես անհամբեր սպասում եմ ու ինքը անթակ ուշ։ Պատկերացնում ես նոր տարվա գիշերը շամպայնով էինք։ Բայց պահել եք, չէ՞, տենց չեն թողում կարծեմ ընդ շամպայն խմիչ բոլորն են։ Չենք բարձրացել։ Նոր տարվա գիշերը թողում։ Ջան, մենք չենք բարձրացել, մենք դիմացի։ Հա, դիմացի արվում ենք, եղել չէի կարող փոփել բարձրանալ։ Բայց ռեստորան չեն թողում բարձրանալ։ Այդ օրը։ Նոր տարվա գիշերը ոչ։ Լավ։ Գնանք գնումների։ Պատրաստ եք։ Իհարկե։ Իհարկե, աչքի համար շատ շոյող եւ հաճելի բակ ունեք, հատկապես այդ հաշվիչները։ Շատ շոյող են։ Ամենից թափանցիկ։ Որ թաղամասում ենք մենք գտնում։ Մենք գտնում ենք շենք է, Ավան համայնքում, ինքը եզակի շենք է, շենքի պես երկրորդը չկա հանրապետությունում, այն պահն է, էլի, այս կարի մեքենայից երկու հատ կար սովետական միությունում, մեկը իմն էր, մեկը Բրեժնևին է, հիմա Սամիա։ Բայց ես որքանով որտեղ եք ասված, մեր քաղաքապետը Ավանում է բնակվում եւ ասում են, որ Ավանին առանձնահատուկ ուշադրություն է դարձվում եւ ամեն ինչ շատ ավելի լավ է, քան մյուս համայնքներում։ Իհարկե, խնդրեմ, շատ ավելի լավ է, մենք 3 խաղ հարաբարակ ունենք։ Գնացին գնումների։ Գնացին գնումների։ Որն է ձեր մեքենա։ Ահավասի։ Ահա, դե գնացին։ Օ, միանգամից երևում է, որ թատերական ինստիտուտ է ավարտել։ Սա բնավ դերասանական ունակությունների չի ելում, ես սիրում եմ իմ կնոջը եւ հարգում եմ նրան։ Կեցես։ Շնորհակալ։ Դավիթ։ Այո։ Ուշադիր զգուշ, խախտում չես կատարում, չէ՞։ Իհարկե ոչ։ Կեցես։ Իսկ ուր է տարել քեզ այս մեքենան ամենահեռու վայրը եւ կետը, որ ելել ես։ Ամենահեռու վայրը եւ կետը եղել է Աջարյան, Բաթումին։ Ես առհասարակ շատ փորձառու վարորդ չեմ, որովհետև մեքենան էլ է նոր, մենք Զաքսի օրը որոշեցինք հունիսի 17-ին եւ ծննդյանս օրն էր եւ Զաքսի օրն էր եւ մեքենայի մաղարիչի օրն էր, կոպիտ ասած։ Ամենը միատեղել եք, հա։ Կարելի է այդպես էլ ասել։ Պարզապես երաթոն ենք դարձրել, էլի։ Գիտես։ Դու ասացիր մի տեսակ, երբ որ ես մեքենայի եմ նստում եւ դուրը բացեցիր քո կնոջ համար, ասացիր մի տեսակ, գիտես, ինչ յենթա տեքստով ասացիր, ես սիրում եմ եւ հարգում եմ իմ կնոջը, կարծես մյուս հայ տղամարդիկ չեն սիրում եւ չեն հարգում իրենց կանանց։ Դա նկատի ունեի։ Դու չէիր կարող այդ հարցը իհարկե շրջանցել, իհարկե դա ի նկատի չունեմ։ Հարցըդ թատերականին վերաբերվող այնպես հնչեց, կարծես ես դա անում եմ զուտ ելնելով էթիկայի կանոններից կադրում Երևանի հետևանքով, բայց իմ կնոջ առաջ միշտ դուրը բացում եմ, տեսախցիկը միացված լինի թե ոչ։ Գիտես։ Հաղորդման այս հատվածում հաճախ ես հնչեցնում եմ հետևյալ հարցը, որովհետև քաղաքապետարանում դիտում են մեր հաղորդումը եւ ֆիքսում են եւ ինչ որ բաներ փոխվում են։ Ինչը կփոխեի մեր քաղաքում, մեր երկրում, ձեր վարչական շրջանում ինչ խորտ կտաս, ինչ փոխեն։ Կարծես թե մտքիս ոչինչ չի գալի, քանի որ մենք այսօր բավականին շատ շփվեցինք մշակութային մասին, նյութականի մասին չեմ ուզում խոսել, որովհետև փորձ չունեմ եւ իսկ ոչինչ չկա փոխելու, հա, ամեն ինչ։ Շատ բան կա, լուկ հայերեն։ Լուկ, հասկանալի։ Հա, ես կցանկանայի, որ փականները փոխվեին, ավելի եվրոպականացվեին, հաշվի առնելով, որ մեքենաները պարզապես չեն դիմանում, ու դու քշում ես հոգեկան հիվանդի պես փախնելով այդ փականներից։ Չգիտեմ, դե եթե այդպես խանգարում են ամեն փականի տեղ, կարելի է ծարտ ընկել։ Իհարկե, հենց ճանապարհի մեջտեղում շատ տրամաբանական է, գիտես։ Չէ, ես սա ասացի, որովհետև կարծում եմ, որ այն ամենայնիվ կանաչը պակասում է։ Համաձայն եմ, համաձայն եմ, դու շատ լավ հիշեցրիր, կանաչը պակասում է քաղաքում, որտեղ եվրոպական մայրաքաղաքներում շատ ասում են, ինչու է համեմատում եվրոպական մայրաքաղաքը, բայց այլ ինչի հետ համեմատեմ։ Եվրոպական մայրաքաղաքներում որպես կանոն կանաչը շատ է համեմատում։ Հա, Աֆղանստանի հետ
կամ Աֆղանստանի անապատների հետ համեմատելուց իհարկե Դավիթ, իսկ ձեր ընտանիքում միայն դու ես կարողանում մեքենա վարել, թե դժբախտաբար այո։ Ինչու՞ դժբախտաբար։ Դե որովհետև ես կցանկանայի, որ կինս էլ պրոֆեսիոնալ լիներ։ Ինձնից շատ ավելի լավ վարեր ամեն դեպքում։ Միջայլոց մենք չհասկացանք եւ դու չհասկացիր, թե ինչով ես զբաղվում կինդ։ Կինս առաջին մասնակցությամբ լեզվովան է, անգլերեն լեզվի մասնագետ, բայց այժմ զբաղվում է ֆինանսական ոլորտում, զբաղված է ֆինանսական ոլորտում։ Ինչ շուներ եք հաճախ ենթարկվում, որովհետև ես հարցը ձեզ ուղղեցի, ձեր ամուսինը պատասխանեց։ Ոչ, դուք ասեցիք Դավիթ, դուք այդպես էլ չպարզաբանեցիք, թե ինչով է զբաղվում ձեր կինը։ Բայց եթե ուզում եք այդ հարցին ես ավելի կոնկրետ պատասխանեմ, ես կարող եմ այդ հարցին անդրադառնալ։ Այո, իմ ամուսինը շատ ճիշտ ակնարկեց, իմ առաջին մասնագիտությունը լեզվաբանությունն է եւ անգլերեն, հենց անգլերենը։ Իսկ հիմա արդեն երևի 5 տարի կլինի, ես ֆինանսական ոլորտում եմ աշխատում։ Ահա, ձեր տան եկամուտը ահա թե որտեղից է։ Մեր տան եկամուտի մի մասը ահա թե որտեղից է։ Այդպես։ Ինչ բացասական գծեր ունի Դավիթ։ Բացասական։ Այո։ Բացասական գծեր դժվարանում եմ ասել, որովհետև քանի անգամ եք բռնության ենթարկվել։ Բռնության։ Եթե դու լինեիր լրագրող, կներես ման, եթե դու լինեիր լրագրող Սուրեն, կարծում եմ քաղաքական ոլորտում կլինեին եզակի լրագրողներից, ումից իրոք վախենում են։ Լուրջ, հա։ Փոխեք ձեր մասնակցությունը։ Փոխեք ձեր մասնակցությունը եւ դուք միլիոններ կաշխատեք։ Հասանկավանում գտնվող Նորձով սուպերմարկետ, հիմա տեսնենք թե ինչպես է գնումներ կատարում։ Շատ լավ։ Դավիթներ։ Այո, այո։ Պատրաստ եք։ Միանշանակ։ Գնացինք։ Ես այս պահին երկու Դավիթի արանքում եմ գտնվում։ Ես զգում եմ մոտս փոփոխություններ տեղի ունենում եւ ոչ միայն իմ մոտ, այլ մեր երկրում, որովհետեւ ես երազանք պահեցի, որ մեր երկրում ամեն ինչ փոխվի դեպի լավը։ Նորձով սուպերմարկետները շատանան, որովհետև հաճախորդները շատանան երկրում եւ խանութներում։ Մի խոսքով ամեն ինչ փոխվի դեպի լավը։ Լավ մենախոսություն է։ Թե չէ՞ լսում Դավիթ։ Մենախոսությունը լավն է, ինչ խոսք։ Եվ ինչ ենք սկսում։ Կարծում եմ պետք է բարև ձեզ։ Բազմամարդ է այսօր Նորձով սուպերմարկետը։ Ինչի հետ է կապված, չգիտեմ։ Աշխատանքային օր է, ժամը 12-ի մոտ։ Գնում ենք Գնում ենք մսի բանը։ Հավի կրծքամիսը։ Հավի կրծքամիսը։ Իսկ բրոկոլի մենք պիտի գնենք կարծեմ։ Բրոկոլի էլ կգնենք։ Այս մասում ես տեսա բրոկոլի։ Պրոդուկտիվ է։ Այո, եւ հիշողությունը ստեղն է։ Այդ դիտասարդները ասում են սնունդ ուտելու արդյունքն է սուրը։ Ինչպես։ Բուսական սնունդ, բուսական ծակման սնունդ ուտելու արդյունքն է, որ հիշողությունը տեղն է։ Ես կարծում եմ, որ կա այդպեսի բան։ Դեպի ձախ, հա։ Դեպի ձախ, գնացինք դեպի ձախ։ Դավիթ, այո, այո։ Իսկ հաճախ ես դեպի ձախ գնում։ Երբեք։ Ոչ թե միշտ աճ ես գնում։ Ես միշտ աճ եմ գնում, այո։ Շատ լավ։ Բարո ձեզ։ Հավի կրծքամիս ունեք մաքուր։ Այո։ Ուրա։ Հա։ Մենք ֆիլե, մենք ոսկորո։ Չէ, առանց ոսկոր։ Ինչալես դու պիտի ընտրես, մենք քո կնոջը թողեցինք բանջարեղենի բաժնում։ Նա հիմա կարծում եմ մեզ կմիանա։ Այդ դեպքում ինձ 3 կտոր կտակ։ 3 կտոր։ 4 հոգի են 3 կտոր, մի տեսակ շատ է, 2 կտոր վերցրու, որտեղ ես չեմ ուտելու հավի կրծքամիս եւ հա։ Այդ դեպքում 2 կտոր։ Այո։ Պրոդուկտիվ եմ եւ ծախսերը փոխասացնում եմ։ Շատ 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 տնտեսող եւ պրոդուկտիվ ես փաստորեն։ Փոխարենը կարող ես ուրիշ բան գնել այդ երրորդ կտորի փոխարեն։ Մեր հաջորդ գնումը որն է լինելու։ Մեր հաջորդ գնումը Չես անհանգստանում, քինը չկա։ Ոչ, ինչի՞ պիտի անհանգստանամ, մենք գտնվում ենք ահա եւ քինըս։ Այո, ինչո՞վ կարող եմ։ Խնդրում եմ օգնել ինձ մնացած բոլոր գինումները կատարել։ Կրծքամիսը վերցրինք։ Այո, 2 կրծքամիս, Սուրենը տնտեսեց եւ ասեց 3-ի փոխարեն 2-ը վերցրա։ Եթե քիչ է կարող ենք երրորդն էլ վերցնել։ Ոսկորը հանված է, չէ՞։ Առանց ոսկորիա, չէ՞։ Հա։ Շատ լավ։ Ինչ եք գնելու։ Լավաշ պիտի գնենք, խամիր։ Ուհու։ Էլ փոքրինչ կարակ։ Ինչոր բան խմելու ենք այսօր։ Եթե գինուս իրահարեք, ապա ազգին։ Միայն գինուս իրահարենք։ Շատ լավ, ուրեմն գինին։
մեզ օգնում են այստեղ։ Մենք ձեզ թողնենք ձեր գնումների հետ միասին։ Այո, այո, մենք կտեսնվենք մուտքի մոտ արդեն կարծում եմ։ Դրամարկի մոտ։ Դրամարկի մոտ։ Եթե կարելի է։ Իհարկե։ Բարի գնումներ։ Շնորհակալություն։ Քաղցր բան գնեք ինչ-որ։ Անպայման։ Հիշողության համար։ Դավիթ։ Այո։ Բավականին արագ վերադարձակ։ Ես երկար խանութներով չեմ սիրում շրջել եթե։ Շնորհակալ եմ, ձեզ օգնում էին։ Եվ օգնում էին իհարկե։ Իսկ ինչու՞ չես սիրում երկար խանութներում գտնվել։ Այդ հարցին պատասխան չեմ կարող տալ։ Ցավոք սրտի պարզապես չգիտեմ, սիրում եմ երևի արագ առևտուրը վերջացնել ու ավելի շուտ պատրաստել ու սնվել, որ ախորժակս հանկարծ չանցնի, չփակվի։ Մենք ձեր փոխարեն գինի ենք ընտրել, ոչինչ, չէ՞։ Իհարկե։ Հուսամ լավ գինի եք ընտրել։ Այո, լավ գինի է։ Եվ այսպես 12,430 դրամ եւ ես վճարեմ, լավ։ Իսկ ինչու՞։ Առաջարկում եմ, եթե կարելի է։ Եթե դա սկզբունքային է, խնդրեմ, բայց եթե սկզբունքային չես, կարող եմ վճարել։ Ես առաջարկում եմ վճարել։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Ինչ է տեղի ունենում մեր խոհանոցում այս պահին։ Մեր խոհանոցում ես վնասազերծում եմ արդեն վնասազերծված հավին։ Հեռացնում եմ ոսկորները, որևէ կերպ ողջ մնացած ոսկորները։ Մեր հանրապետությունում արտիստները լավ են ապրում, թե։ Արտիստ չեմ կարող ասել։ Մի րոպե, արդեն 3000 եսին որիորդ սերյան է, չէ՞։ Աբելի քույրը, եթե չեմ սխալվում։ Ինչ վատ վերաբերմունք ունեք, 3000 չէ, 8000։ 8000։ Աբելի քույրը։ Աբելի քույրը, այո։ Եվ Աբելը։ Եվ Աբելը, ասում եմ, որ քանի տարի Աբելը դու ես։ Տարի դեռ չկա, ես ընդամենը 5-6 ամիս է, ինչ Աբելն եմ։ Բայց ինձ դեռ Աբել չեմ զգում եւ հուսամ երբեք չեմ զգա Աբել։ Գներս առհասարակ չեմ նայել այդ սերիալը եւ մնացած սերիալներն էլ չեմ նայում, ինչի մասն է այդ սերիալը, հետաքրքիր է։ Իրականում հիմնական պատմությունը բավականին հետաքրքիր էր, հիմնված էին որոշակի մանր փոքր պատմությունների իրական պատմությունների հիման վրա։ Իսկ սկզբանե մտահղացումը այդպեսին էլ պիտի լիներ, հիմնված իրական պատմությունների, փոքր պատմությունների վրա, որոնք պետք է փոքր կապակցված լինեին միմյանց հետ։ Երիտասարդ տղայի մասին, ով փոքր տարիքից քրեական կյանքով է ապրում, այսինքն քրեական քրեական դուրս մարմնավորում։ Այո, քրեական հեղինակություն է դառնում։ Ո՞վ է կաստինգ անցկացրել։ Ինձ թվում է կաստինգը անցկացրել ATV հեռուստաընկերությունը։ Կոդերն է, թե կոդերը չի։ Ըստ քեզ։ Ոչ, իմ դերը չի։ Իմ դերը չի միգուցե այնքանով, որքանով բառացիորեն չեմ կարող մարմնավորել քրեական հեղինակության միգուցը։ Ինչ ես կարծում, երիտասարդները, ովքեր որ նայում են երեխաները այս սերիալը, փորձում են նմանակել, թե հակառակը։ Հակառակը ազդեցումն է թողնում։ Ես ամեն դեպքում իմ խաղով, եթե իմ խաղը առհասարակ խաղ կարելի է անվանել, իմ խաղով փորձում եմ անել այնպես, որ հեռուստադիտողը հասկանա, որ սա համակրանք է առաջացնում, թե հակառակը, հակակրանք։ Հուսամ, որ հակակրանք։ Որովհետև իմ սցենարային տեսանկյունից, իմ բոլոր որոշումներով եւ լուծումներով ես ամեն դեպքում սխալ որոշումներ եմ կայացնում եւ հուսամ դրանով փորձում եմ հեռուստադիտողին ներկայացնել, որ ամեն դեպքում քրեական կյանքը լավագույն ճանապարհը չէ, որ մարդ կարող է ընտրել։ Առավել եւս պատանին կամ երիտասարդը։ Դուք կարելի այսպես համալ նորաստեղծ ընտանիք եք, չէ՞։ Ինչ եք անում, որպեսզի ձեր հյուրերը լավ զգան ձեր տանը, եթե լինում են հյուրեր, չգիտեմ։ Հյուրերը իհարկե լինում են, առաջին հերթին իմ տեսակետից, նաև կնոջ տեսակետից ասեմ, որ փորձում ենք բացարձակ անկեղծ լինել, որովհետև միայն անկեղծության դեպքում հյուրը կարող է իրան անկեղծ հարմարավետ զգալ տանը։ Դու ինչ կասես, մանում։ Հա, իհարկե անկեղծ լինել։ Մենք պետք է խնդրենք, որ մոտ կանգնեք ձեր ամուսնուն, որպեսզի ձեր ձայնը կարողանան գրել։ Շատ լավ։ Կամ ես փոխանցեմ այս հրաշսարքը։ Ավելի քիչ երևի հարմար չի լինի։ Լավ, խոսի։ Ես կփակեմ։
Ճիշտ ասած Դավիթի, իհարկե անկեղծ լինելը ամենա ճիշտ ճանապարհն է շատ ջերմ մտնոլորտ ստեղծելու տանը։ Դավիթ, զգում ես, չէ՞, կանայք միաժամանակ երկու գործողություն չեն կարողանում անել։ Դու այստեղ կտրատում ես եւ աշխատում ես, իսկ քինդ շեղվեց միանգամից, միայն սկսեց խոսել։ Ես ուզում եմ քեզ հակառակվել, քանի որ ես պիտի հարմարվեմ ձեր բարձրախոսին, դրա համար ես մի փոքր բարձրախոսը կհարմարվի ձեզ։ Շնորհակալություն ձեր տեխնիկական ուղումի համար։ Այո, ամենակարևորը ջերմ մթնոլորտն է, ինչ խոսք, եւ մենք շատ լավ ընկերներ ունենք, ովքեր հենց ժամանակ են գտնում եւ մենք էլ հենց ժամանակ են գտնում, այցելում են մեզ։ Ինչ ավելացնեմ, Դավիթ, ամենակարևորը ինձ համար այդ անմիջական մթնոլորտն է, հա, ջերմ ու անմիջական մթնոլորտը։ Բայց եթե չունենք նոր գործողություն, մի պանտ միջենք եւ կշարունակենք, լավ։ Շատ լավ։ Нет бабла, жизнь падла, это так? Ունեց թվոտ թորս նայեց վրա չէ։ Յագոյոտ էլի է, որ զսվելի որտեղ են իմ փողերը։ Բայց տենց է, չէ՞, нет бабла, жизнь падла։ Ասում են։ Ամեն դեպքում Սուրենն ասում։ Չէ, Սուրենն չի ասում, չեմ հիշում ով էր ասում, ես ընդդեմ եմ մեջ բերում։ Մի խոսքով ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Հա, ամեն մոտ ամեն ինչ փորք ասում նորմալ է։ Դա ինչ ենք անում հիմա, պատմեք։ Այժմ մենք մանրացրեցինք հավի կրծքամիսը, հիմա պետք է բաստուրմա դնենք միսը, որպեսզի դրանից հետո, մշակելուց հետո և դասավորենք ջեռոցի մեջ։ Դավիթ, իսկ դու պահանջկոտ ես, հա, խոանացային հարցերում, կնոջցդ ինչ ես պահանջում։ Բնավ, պահանջկոտ չեմ, որպես կանոն աշխատում եմ, որպեսզի մենք միասին ինչ-որ բան պատրաստենք, որովհետև ես էլ եմ առօրյան վաղ դուրս գալի, մենք միասին գնում ենք աշխատանք եւ միասին վերադառնում ենք, ամեն դեպքում աշխատում ենք այդպես անել եւ միասին էլ փորձում ենք պատրաստել։ Շատ պահանջկոտ բաներ չունեմ, ինչ-որ աղի չեմ սիրում, թթու եմ սիրում կամ նման այդ ինչ-որ, շատ դեպքերում պարզապես լինում է, որ մենք պատրաստի որևէ բան ենք գնում, որովհետև ժամանակ չենք ունենում կամ հոգնած ենք լինում որևէ բան սարքելու համար։ Այսինքն ժամանակը տրամադրում ենք որևէ լավ ֆիլմ նայել երեկոյան եւ դրա հետ ինչ-որ պատրաստի բան ուտել, քան մեկնաբանեք, մեկնաբանեք ինչ եք անում այս պահին։ Հիմա քանի որ բրոկոլին հում է, մի 10 րոպե ուղակի հարկավոր է, որ ջուրը երա, քանի որ բրոկոլին շատ կարևոր վիտամիններ ունի իր մեջ։ Պետք է ուղակի մի փոքր երգը ու հանենք բրոկոլին, որպեսզի վիտամինները պահպանեն։ Դավիթ, ֆիլմերից խոսեցիր, որ լավ ֆիլմ եք նայում, ինչ խորտ կտաս, ինչ ֆիլմ դիտեմ։ Ժամանակը քիչներից ոչինչ խորտ չեմ կարող տալ, դժբախտաբար։ Կներեք, ոչ ոք գուրխնդրեմ կփոխանցես պղպեղը, ամենայն հավանականությամբ կարմիր եւ սև միասին։ Այո, այստեղ կծույլ կա։ Ժամանակակից ֆիլմերից դժբախտաբար ոչինչ չեմ կարող խորհուրդ տալ։ Սերիալներից ինչ կարող ես խորհուրդ տալ։ Սերիալներից կարող եմ խորհուրդ տալ House of Cards սերիալը, որը Netflix-ն է նկարում։ Բավականին շքեղ սերիալ է։ Կարտիչնի դոմիկ։ Կարտիչնի դոմիկ։ Հայերեն ինչպես թարգմանենք։ Խաղակարտերի խաղակարտերի տնակ երևի։ Ահա, դա այն ամերիկյան սերիալն է, որ պատմում է մի կոնգրեսմենի մասին, որը դառնում է ամերիկայի նախագահ։ Նախագահ եւ նրա կինը ինչ հնարավոր է տղամարդու հետ անել, անում է նրա հետ։ Էականը այստեղ ինչ հնարավոր է տղամարդու հետ անել։ Գլխին փորձանքած բերում է։ Չէ, ճիշտ հակառակը չի ասի, որ փորձանքն է, այստեղ ամենակարևոր կնոջ ամբիցիոզ վերաբերմունքն է եւ աշխատանքի եւ իր տղամարդու նկատմամբ։ Չէ, այնտեղ կինը համարում է, որ ինքը դարձավ պատճառ, որ ամուսինը դարձավ նախագահ։ Բայց իհարկե, որտեւ իրանք միասին են հաղթահարել ճանապարհը։ Այս դեպքում Kevin Spacey եւ Robin Wright-ի դեպքում, այսինքն իրենց մարմնավորած կերպարների պարագայում ես միանշանակ համամիտ եմ Robin Wright-ի հետ, այսինքն Claire Underwood-ի կերպարի հետ, որովհետեւ իվերջո։ Այդ դու երկար ժամանակ բնակվել ես, հա, տևական ժամանակ բնակվել ես Գերմանիայում։ Ահա։ Եվ շքեղ երկիր։ Շքեղ երկիր եւ միակ թերությունը, որ ես նկատեցի Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում, երևի այն էր, որ մարդիկ հոգով պարզապես մի քիչ սառն էին։ Ամենայն հավանականությամբ արևի պակասությունից է։ Որտեվ արևոտ երկրներում միշտ մարդիկ այլ վերաբերմունք են ունենում միմյանց նկատմամբ, իսկ այստեղ ես հանդիպում էի ինչպիսին էր գերմանական խոհանոցը։ Ահա, առանձնատու քոչի չկա գերմանական խոհանոցի մեջ ամենայն անկեղծությամբ։ Անկեղծ։ Ներփերշիկների լայն տեսականին նա։ Դե եթե միայն ներփերշիկները, եթե միայն ներփերշիկ։ Գարեջրի կարծեմ, չգիտեմ, 40-50։ Գարեջրը եթե խոհանոցը համարենք, ուրեմն հա, երևի լավագույն խոհանոցն է։ Էփում են նրանք, գարեջուրը նեփում, ռեստորաններ կան, որտեղ էփում են։ Էփում են, համաձայն եմ, բայց իսկ ի՞նչ ներ անտանելի Գերմանիայում։ Նրանց
Ճշտապահությունը, հա? Չէ, ճշտապահությունը միան նշանակ լավագույն բանն է, որ կարող ես տեսնել Գերմանիայում, ինչի մասին է խոսքը։ Նա է կհանգանամ հայերին, եթե անկեղծ։ Բայց դրա հետ մեկտեղ չափազանց սառն էին, ես ուշակութային շոկ էի ապրում սկզբում, որտեղ դու քայլում ես քաղաքում ու այնպիսի տպավություն, որ հոգի ես քեզ ոչ ոք չի նկատում, այսինքն ոչ ոք քեզնով չի հետաքրքրվում։ Դու աշխատանքային օրերին ժամը 8-ից հետո ոչինչ այնտեղ այլևս տեղի չի ունենում։ Տեղի ունենում էին։ Մահանում է քաղաք։ Չէ, ու համաձայն չեմ, բացարձակապես քաղաքը միանշանակ չի մահանում, պարզապես քեզ է շատ դժվար լինում ներգրավել գերմանացիների կյանքին, որովհետև իրենք դեռ կաստային համակարգով եւ վախով են վերաբերվում արտերկրից ժամանած մարդկանց, որովհետեւ նրանցից յուրաքանչյուրին թվում է, որ եթե դու եկել ես իր երկիր, նշանակում է, որ օտարազգիների համար հենց դա է ուզում հարցնել, հարմար երկիր է Գերմանիան։ Ապրելու համար, եթե իրենց բնույթին կարող ես հարմարվել, իհարկե, բայց մնացած բոլոր տեսակետերից իսկ ո՞ւմ համար է հարմար Հայաստանը ապրելու տեսակետից։ Հայաստանը հարմար է հարուստների համար։ Մի գուցե, բայց մի գեղեցիկով նրանց համար էլ հարմար չի լինի, որովհետև այս երկրում պարզապես որևէ մեկը չի լինի, ով իրենց հարստությունը կապահովի։ Վերջերս մեր արտման շրջանակներում տրված բավականին հաճախ տրվող հարցը. Ինչի համար է սիրում քո հայրենիքը, ինչ է տվել քեզ քո հայրենիքը։ Իմ հայրենիքը առաջին հերթին ասոցացվում է ծնողներիս հետ, ինչու, որովհետև հայրս Արցախյան գոյամարտի կարկառուն հրամանատարներից մեկն է եղել եւ ես մի որոշ տեսակետից իրավունք չունեմ չսիրել հայրենիքս։ Եվ մայրս, ով մանկավարժության երկարամյա փորձ ունի եւ հայոց լեզվի գրականության հիանալի մասնագետ է, ինչի իր մեջ նույնպես մշակույթ, պատմություն եւ այլն, այ տարբերակով չեմ կարողացել դաստիարակվել։ Դավիթին էի պատմում փոքրինչ առաջ, որ ազատամարտիկ տղերքը հայրիկի ջոկատի ամենասկզբում որպես շտաբ մեր տանն էին հավաքվում, ես եւ այդ ամեն ինչի մեջ ես մանկուց եմ ներգրավված եղել, տեսել եմ թե ոնց են զենքով տղերքը գնում ռազմաճակատ։ Ինչո՞ւ հայրը այսօր ըստ արժանավույնս գնահատվեց, թե ինչ ասել ըստ արժանավույնս գնահատվել։ Չգիտեմ, մենք այսօր գեներալներ ունենք, որոնք որ իսկապես հայրս նպատակ չի ունեցել գեներալ դառնալ, բնավ։ Ինքը ֆանատիկ է, կրվող տղաներ, որոնք պահանջեցին պաշտոններ, դիրք, բիզնեսներ եւ ստացան։ Իրական եւ անկեղծ պայքարող եւ կրվող տղեն երբեք ոչ մի պաշտոն եւ դիրք չի պահանջի իր առած գործի համար։ Սկսենք դրանից։ Այսինքն այն մականուններով մարդկանց, ում գիտենք, նրանք ուղղակի դերասաններ են եղել կրվի դաշտում փաստորեն։ Եվ մի գուցե նաեւ հիանալի կրվել են, չեմ կարող ասել, որտեւ ես շատ փոքր եմ եղել այդ տարիներին, պարզապես այն, որ այդ բոլոր լավ ապրող տղերքը կարող էին վատ ապրող տղերքին նայել, դրանում վստահ եմ միանշանակ։ Աղցանն է այստեղ պատրաստում, նկատեցի։ Այո։ Մենք կծու պղպեղ ունենք։ Կծու պղպեղ ոչ։ Ափսոս։ Բայց կարող ենք սեր պղպեղ ապելացնել, որպեսզի կծուն ապահովենք։ Ընդմիջենք մի պահ խոհանոցում եւ շարունակենք քիչ անց, լավ։ Ալավրիդյան կամերան անջատվեց, ես երկու ժամա մաժում եմ ես մի սասը, թես թե միչ եմ անել։ Բանը, դրա վրա բիրա։ Հորս չէ կարը, չեմ ասկանում, հաղորդում է կարելից առաջ։ Վատ։ Ինչու։ Որովհետև սպոնտան ենք սիրում։ Որոշել եք ինչ հարկ ունեք։ Սուրեն։ Եթե մենք փորձ անենք, ձևական կլիներ մեր որևէ բան սարքել, իսկ այս պահին մենք միասին եւս մեկ անգամ փորձում ենք։ Այո։ Միա ամբողջովին չէր պետք անել, ուղակի կափարիչով փագել ու ինչ։ Որովհետև հիմա մինչև լավաշը պիտի դասավորենք թավայի վրա, ինքը մի քիչ կմնա, որ համը տա մսին, այդ ներծծվի մսի մեջ։ Դա։ Ջան, քո հաջորդ գործողությունը գիտես՞ դու ինչ հաջորդ գործողություն ունես։ Բայց քրիշկեն չկա, որ նույն գույնի լինի, չնկարենք խայտարակներ։ Վայ, լսի, տեսա։ Հələ Դավիթը նայ, հիմի բռնե նկարում է։ Ասեմ, կադրում գեղեցիկ։ Ո՞վ սովետական հիանալի արտադրանք։ Ու պատկերացրու՞մ ես սովետական չի կարա հիանալի լինի։ Քի չի կարա հիանալի լինի։ Չկարա սովետական հիանալի։ Եթե ասա T-72 տանկ։ Ուհ։ Սովետական արտադրանք է, բայց շքեղ տանկ, ամ ինչով է սուր օգտագործում ենք։ Այո։ Ինչպես օրինակ Իսկանդերը։ Ահա, կարծես թե մնաց 2 ժամ եւ ամեն ինչ լավ կլինի։ Մեկնաբանեք, ինչ հետ է ունենում խոհանոցում։ Ուրեմն վերջին գործողություններն են, մինչ հավը ջերոցը դնելը։ Շատ չի կարակը։ Ոչ, քանի որ վրան դրվելու է լավաշ, 4 լավաշ է դրվելու։ Դուք խոնե սիրենի խնդիր չունեք, չեմ ասում։ Ոչ, մենք բավականին առողջ ենք, քանի որ երիտասարդ եք, այո, երիտասարդ ենք եւ առողջ։ Սպորտով, այո, զբաղվում ենք, մեզ հետևում ենք։ Ոչինչ, հա, որ Դավիթի փոխարենը մի քիչ խոսում, հա։ Ես ներում եմ, մանուշ։ Խնդրեմ։ Լավ։
Ես Դավիթին հարցին կրտումներ եմ։ Դու մեկնաբանիր։ Այո։ Թավայի վրա դնում ենք 4 լավաշ։ Ինչու՞ է հատկապես 4։ Կարող եք 5-ը դնել, բայց ինձ թվում է 4-ը հենց հայերը 7-ն են սիրում։ Ոչ, մենք այդպես ավանդական թվերին չենք հավատում, չենք էլ հետևում։ Հետո ես քեզ որևէ կերպ կարող եմ օգնել։ Հա, կարող եմ բռնել այդտեղից, որպեսզի ես կարողանամ կտրել լավաշը։ Ավել մասը կտրում ենք, հա։ Ավել մասը կտրում ենք, հացը երբեք ավել չի լինում, որպեսզի օգտագործենք սեղանի վրա ուտելիս։ Լավ։ Ձեր ընտանիքում չլուծվող հարցերը ինչպես եք լուծում։ Երբեք չլուծվող հարցեր մեր ընտանիքում չեն լինում։ Չի կարող այդպես լինել։ Միանշանակ հավատա։ Եթե դա հարց է, ապա դա իր լուծումն ունի հավատա։ Ինչ անհետարքիր ընտանիք եք, ոնց կարա չլուծվող հարց չլինի։ Ինչ ասել է չլուծվող հարց։ Եթե դու որևէ հարց չես կարողանում լուծել, նշանակում է դու բավարար կամք եւ հասունություն չունես այդ հարցը լուծելու համար։ Եթե քոկինը պրետենզիաներ չի ներկայացրել, որ քարակուսիները բավականին փոքր են եւ պետք է ավելացնել։ Ոչ, որովհետեւ Արորիան սկզբունքներ չի սիրում։ Ինչ է տարքիրը։ Տես Արորիայում դու Արորիայում անիմաստ է ունենալ սկզբունք։ Դու սկզբունք պետք է ունենաս նպատակում, վերջնակետում։ Եթե ունենայիք անսահմանափակ միջոցներ, ինչով կզբաղվեիք, ինչ կանեիք։ Չասեք ճամփորդելու էին։ Չէ, չէ, չէ։ Պրիմիտիվ պատասխան։ Դու ուզում ես, որ ես շատ փիլիսոփայական, հումանիստական որևէ պատասխան տամ։ Եթե շատ միջոցներ ունենամ, բոլորը Ինչո՞ս դու պատասխան տալիս։ Նախ եւ առաջ պետք է զիջել պատասխանը, այո։ Ես առհասարակ այդպես երազանք ցանկություն ունեմ, հա, Աֆրիկայում եւ այլ զարգացող երկրներում առհասարակ հումանիտար օգնություն օգնությամբ զբաղվել։ Իսկ որ ես անսահմանափակ հնարավորություն ունենայի սկզբում նախ Հայաստանում բոլոր անապահով ընտանիքների ու կարևոր ընտանիքներին հումանիտար օգնություն կտայի եւ հետո էլ կանցնեի մնացած բոլոր զարգացող երկրներին։ Դե օգնություն տալու կարիք չկա, դրանով դու կփչացնեիր նրանց հակառակ աշխատատեղեր, լավ վարձատրվող գործ եւ այլն։ Դե սկզբում նրանց այո պետք է, չէ՞, ինչ որ կեր։ Ինչ որ կտուր պետք է ունենա, որ աշխատանք էլ կարողանան։ Նրանք կարողանան աշխատել։ Ու մի այլ երազանք էլ ունեմ, որ հաստատ վստահ եմ, որ Դավիթի հետ կիրագործենք, ուզում եմ այնպիսի բիզնես ունենալ։ Հա, 7 երեխայի մասն է։ Չէ, դեռ ինձ թվում է բարի։ Չեմ հասկանում, երիտասարդությունը դեմոգրաֆիկա չի մասին չի մտածում երկրի։ Մտածում ենք, բայց մի 2 տարուց նոր կմտածենք, այո։ Քանի երեխա եք պլանավորել։ Որքան շատ հնարավորություն ունենք, այնքան շատ։ Եթե ես ունենամ հնարավորություն 15 երեխա ապահելու եւ եթե մանուշակի վիճակի լինի, ես ամոձայնեմ նաեւ 15 երեխա։ Ես ընդհատեցի երազանքը, մենք չլսեցինք այնուամենայնիվ։ Ում մանուշակի։ Հա։ Երազանք ունեմ, որ մի այնպիսի բիզնես պիտի ունենամ, որ երբեք ցուրտ եղանակին ինչ որ միտեղ չոպրեմ, այսինքն խուսափեմ ցուրտ եղանակից, ինչ որ մի փոքրիկ հոսթել կամ կացարան տուրիստների համար ունենալ, չգիտեմ, Կարիբյան կղզիներում կամ Սեյշելներում, իհարկե Սեյշելներում դժվար է փոքրիկ կացարան սարքենք, այո։ Խեղճ Դավիթ։ Ոչ, խեղճ Մանուշակ։ Ա, դու ինքդ պետք է։ Այո, որովհետև դա իմ երազանքն է, իմ ցանկությունն է, իսկ Դավիթն ինձ պետք է աջակցի ընդամենը։ Այո, ամբիցիոզկի դու։ Այո, եւ մենք ամռանը կլինենք Հայաստանում, իսկ ձմռանը ցուրտ եղանակին կմեկնենք մեր հանգիստը եւ բիզնեսը ծաղկեցնելու եւ վայելելու։ Այդքանը։ Հաջողություն եմ ձեզ մաղթում ձեր նպատակների եւ բիզնեսի մեջ։ Այո։ Հասկացանք, որ այսքան կրծքամիսը տեղավորել հնարավոր չէ այստեղ։ Ի՞նչ հնարավոր է, մի փոքրիկ ուղղակի կրծքամիսները նեղություն կտան իրար։ Ահա։ Եթե կարելի է այս պահին նաև մեկնաբանեք աղցանը, ինչ աղցան է։ Այո, աղցանը բրոկոլիով, պղպեղներով, վարունգ եւ պոմիդորով աղցան է, շուտով կավելացնենք նաեւ կանաչիները, լիմոն, ձեթ եւ համեմունքներ։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք այդ ամենին ավելացնել նաեւ կիտրոն եւ նանա, եթե դու դեմ ես, որովհետեւ կարծում եմ, որ համերը բավականին համահունչ կլինեն միմյանց։ Այո, կարող ենք, ինչու՞ չէ։ Դա կլինի մեր էքսպրոմտը։ Համաձայնը։ Իսկ պանիրը երբ ենք ավելացնելու։ Պանիրը մետանից հետո։ 3 թվասերից հետո։ Գնդրեմ, մենք սպասում ենք։ Այո։ Այդ դեպքում արի ես, հա, սկզբից թվասերը, հետո նոր պանիրը։ Թվասերը, հետո նոր պանիրը, այո։ Այդ դեպքում պետք է Բայց ինձ թվում է դուք ծերավ իրել թվասերը։ Սուրենը իրավացի էր, մենք մի քիչ տեղի խնդիր ունենք այստեղ։ Ահա։ Այնպես որ ուրախ եք։ Ես կարող եմ քեզ օգնել այդ հարցում։
Ես ավելին ասեմ, Նորզով սուպերմարկետում ձեր ամուսինը ցանկանում էր գնել 3 կրծքամիս, այո։ Ես հուշեցի, որ 2-ը բավական է։ Շնորհակալություն հուշումի համար։ Ինչև թթվասերը ավելացնեք, ես հիշեցնեմ մեր հեռուստադի տողին, որ այս հաղորդումը կարող են դիտել chainspasum.am կայքում, եթեր գնալուց 1 շաբաթ անց, եւ ոչ միայն այս հաղորդում, այլ մեր մյուս բոլոր հաղորդումները։ Ամանորը որտեղ եք պլանավորել անցկացնել։ Ամանորը, քանի որ Փարիզյան ամենահիշվող ամանորից հետո մենք որոշեցինք ամեն տարի ամուսնանալ, դրանով թարմացնելով հիշողությունները, որոնք հիմնվել են Փարիզում, որոշել ենք ամեն նոր տարվա գիշեր ամուսնության առաջարկանալ միմյանց։ Մի նոր տարվա գիշեր մանուշակն ինձ պետք է ամուսնության առաջարկանի, կամ անդադար ես կարող եմ անել, դեռ չենք որոշել։ Բայց դա անել աշխարհի տարբեր մայրաքաղաքներում, որովհետև ինչն է այստեղ ամենակարևորը։ Այսինքն ամանորին ձեզ այստեղ բռնացնել մոտակա 30 տարվա ընթացքում հնարավոր չէ։ Ուսա։ Ինչ փոքր թվերի մասին ես խոսում սովորեն։ Պարզապես մի պարտ ճշմարտության հայացինք մեր ճանապարհորդական փորձից ելնելով, որ կոսմոպոլիտ բնույթ ունենալն է մարդուն զարգացնում, այսինքն երբ որ դու կարծրանում ես եւ լճանում ես մի կոնկրետ երկրում, որքան է լավ եւ առատ լինի այդ երկրի մշակույթը եւ պատմությունը, ամեն դեպքում դու կորցնում ես այլ մշակույթներին եւ միքսերին, այդ մշակութային միքսերին ծանոթանալու հնարավորությունից, որովհետեւ ի վերջո այս տարի կարող ես գնալ Պարսկաստան, Թեհրան։ Հիանալի գաղափար է, գիտես, որտեվ մենք դեռ ոչ մի իսլամական պետությունում, չէ, իսլամական պետությունում եղել ենք։ Մուտքի արտոնագիր հարկավոր չէ, այլևս հանգիստ կարող եք այնտեղ անցկացնել, չնայած որ դու երբեւե եղել ես Պարսկաստանում։ 11-12 անգամ խորհուրդ եմ տալիս, գնացեք հատկապես Իսֆահան, Իսֆահանը շատ գեղեցիկ քաղաք է, չնայած որ այո, այնտեղ շատ հետաքրքիր կամուրջներ կան, չնայած այն հանգամանքին, որ այնտեղ նոր տարի ամանոց չեն տոնում։ Չնայած հայերը տոնում են այնտեղ։ Հայերը տոնում են։ Այո։ Եվ չգիտեմ որ թվականն է այնտեղ, կարծեմ 600, չէ, պետք է նայել, կսխալվեմ ասելով, բավականին հետ են նրանք։ Պետք է ավելացնենք պանիրը։ Հա, երևի արդեն մի անգամից։ Այո։ Ավելացնում ենք պանիրը եւ տեղադրում ենք ջեռոց։ Այո։ Այսքանը։ Այո։ Մոտ 40-45 րոպե, հա։ Այո։ Լավաշի իմաստը իհարկե չի հասկացա, բայց շուտով կհասկանաք։ Հա, պետք է ծածկել, թե այսպես բաց է մնում։ Ոչ, նա բաց է մնում։ Ուտելիս կհասկանաք նրա ամբողջ գաղտնիքը։ Ես կարծում եմ մենք խոհանոցում այլևս նկարելու կամ զրուցելու ինչ-որ մի բան չունենք։ Ինչպես ես կարծում, Դավիթ, այդպես է, թե մենք զրուցելու դեռ շատ բան ունենք, բայց խոհանոցը պարտադիր չէ զրուցելու համար։ Լավ, այնպես որ այսքանը տեղադրում ենք ջերոցը եւ սպասում 45 րոպե։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն։ Կնիկ մարդ է, սպանին է, լավ է լավ։ Ինչ ես անդդատ ասում կնիկ մարդ ես, չեմ ասում։ Դե դա սիրում եմ ես իրան տենց ավանել։ Սիրելի կին։ Ինչ ես եմ սիրում, երբ որ ինքը։ Կնիկ մարդը ո՞նն է։ Ինչ ասաց Դավիթը, այնքան ջիգարով ամուսինը, որ ինչ-որ ես 45 րոպեի ընթացքում ջիգարը չտեսանք իրեն։ Ուրեմն։ Սսում ա ջիգարը։ Հա։ Երկու անցանոթ տղամարդ կտան, ինչ ժակում ջիգարը չտեսանք։ Մենք արդեն մոտավորապես երկուժամ ենք։ Մանուշա, կարի բարձրացնենք եւ խմենք Սուրենի եւ Դավիթի կենացը, շնորհակալություն հայտնենք, որ նրանք մեզ այցելեցին, եւ ավելացնեմ քո քին գինին, Սուրեն։ Շնորհակալություն։ Այնտեղ մեղրով պանիր կար, որը ես սպառեցի լիովին։ Հա։ Մենք հաջորդ հիվ մեղրով պանիր եւս մեկ անգամ։ Շնորհակալություն, որ այցելեցիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ հետ անցկացնել ձեր այս օրը։ Եվ այսպես ամեն ինչ պատրաստ է, ինչ լավ զույգ եք։ Շնորհակալություն։ Դե մեկնաբանեք, հավ արդեն հավի տես չունի, կարծես խմորեն լինի, աղցանը շատ համեղ էր, ես արդեն փորձեցի մի փոքր, այստեղ ավելացավ դեսերտ, ինչ իրենից ներկայացում այս դեսերտը։ Շոկոլադե մուս, որը հատուկ պատրաստել ենք ձեզ համար, մեր հյուրերի համար, հուսամ շատ համեղ կլինի։ Ինչպես սկիզբ ազդարենք, ում կենացը խմենք։ Հյուրերի։ Հյուրերի, թե։ Ես առաջարկում եմ խմել այն ակլորի կենացը, ով վերջապես ազատվեց այս հավից։ Խմենք ակլորի։ Մի հավ նրա կյանքից փակասեք։ Այո։ Անուշ լինի։ Բարի ախորժակ։
ճիշտ կենաս չէր։ Միանշանակ համաձայն եմ։ Մի հավից բրծավ։ Մի հատ փորձենք, հա, նորից։ Փորձենք։ Համղեր։ Փորձենք։ Փորձեք էս։ Մմ։ Ես կարծում եմ, որ արդարացված էր ակտորի եւ հավի բաժանումը։ Կիտրոնը լյովին փոխել է այս արսամի համը։ Ֆրանսական, իտալական ու շոր սենց միքս, հա։ Համադրություն։ Հա։ Հա, ինչու՞ չէ։ Եթե միշտ կծուլներ ավելի համեղ կներ։ Հիանալի է, շեկեղ մենք լավ սնվեցինք։ Առաջին հերթին շնորհակալություն եմ հայտնում կենաչես։ Եթե ինքը չլիներ, որ ես այսքանը չէի կարողանա։ Չէ, վստահ եմ, որ գլուխ կբերեիր։ Եվ շնորհակալություն ենք հայտնում ձեզ։ Մի բան արցնեմ։ Այո, այո։ Խմած եք։ Ոչ։ Ձեզ օրվա լավ շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Շնորհակալություն։ Առայժմ։ Երկարում սուրուն ավելի բոբո էր աչքի սերևում, մանկուց մնացած երևի կոմպլեքս էր, բայց շատ շատ բարի, շատ պուպուշ մարդ է, դե եթե հաշվի չառնենք թրաշը։ Դա փոփոխական է։ Դավիթին էլ հաջորդ անգամ ամենայն հավանականությամբ լավ լորվա հոնի արախ կբերեմ։ Վստահ եմ։ Հուսամ սոված չմնացին։ Վստահ եմ, որ սոված չմնացին։ Կարծում եմ կհամաձայնեք ինձ հետ, երբ ընտանիքում ջերմություն, ներդաշնակություն և սեր կա, ամեն ինչ ստացվում է։ Դիմադրենք հարցին միասին։